մեր կյանքը, մեր ապագան։ Աջակցություն Հայաստանում հակամարտությունի ստուժած համայնքների ինքնավերականգնմանը եւ դիմակայունության բարձրացմանը ծրագիրը Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերի 87 անապահով եւ տեղահանված ընտանիքներին տրամադրել է ընդհանուր առմամբ 122 տոննա անասնագեր։ Այս նախաձեռնությունը կապահովի անասունների համար բավարար անասնագեր ավելի քան 3 ամիս։ Այս օգնություն ստացողներից է Գեղարքունիքի մարզի Զոլակար համայնքից Խալտուր Օսեյանը։ Բնակվել ենք Քաշաթաղի կանդակ գյուղում, ապրել ենք այնտեղ, նրանից հետո տեղափոխվել ենք այնտեղ, եկել ենք Գեղարքունիքի մարզ Զոլակար գյուղում, էլի նույն անասնաբուծությունով ենք զբաղվում, ծրագրի շրջանակում բերեցին մեզ անասնակեր, շատ օգտավար էր, անասուններին միջև մի էլ տալիս եմ սնունդով գերա։ Ծմրվա ամսիներին ապովեց գերով 3 ամիս, որի համար շնորհակալություն եմ այդնում ձեզանից։ Այս բարձրարժեք անասնակերի շնորհիվ կովերի կատնատվությունը կրկնապատկվել է, որի շնորհիվ այս բազմազավակ ընտանիքը կարողացել է բարելավել իր տնտեսությունը եւ ապահովել ապրուստի միջոցները ծրտաշունչ ծմրանամիսներին։